Ողջույն եմ բոլորին, բարի գալուստ աննային փող, այսօր ձեզ համար պատրաստել եմ եւս մի աննախադեպ տեսանյութ, որը դեռ չի եղել ալիքում։ Գուշակեք, թե ինչ առարկա է պատկերված, կոչվում է այդպես, ավելի դեպքում ես եմ անունը տենց դրել, ես ձեզ ցույց եմ տալու 20 առարկա, էկրանին մեծ ուրեմն պատկերվելու են այդ առարկաները, եւ դուք 5 վայրկյանում պետք է գուշակեք ինչ է այդ առարկան, որովհետեւ հետո ես ասելու եմ ինչի համար է այն ծառայում, եւ սկսեցինք։ Սա շումամիր ռուսերեն ասած, այսինքն աղմուկի աղբյուրը որոշելու գործիք է։ Հաջորդ նկարը սա պետք է ռուսերեն բավելի օգտագործեմ, կոչվում է կապիտնի գրյուչոկ, այսինքն սմբակի կեռիկ նախատեսված է ձիու սմբակները մաքրելու համար։ Հաջորդ նկարը խաղողի ողկույզները կտրելու հատուկ մկրատ։ Շարունակում ենք։ Այս իրը շատ հետաքրքիր է, ճիշտ որ ասեմ, ինքս երկար նայում փորձում եմ հասկանալ, ուրեմն սա ձեռնոցների ոնց որ պահելու համար է ձեռնոցն է։ Տեսնում եք այս շղթան բրասլետի պես թևին են հագցնում, կապում եւ այն կլոր մասում դնում են ձեռնոցները։ Գնացինք առաջ։ Դեմն այս նկարում պատկերված է գլխարկների այդ ոնց որ հարմարանք, որի վրա դնես գլխարկները, բայց ավտոմեքենայի մեջ, եթե տեսեք, այնտեղ պրիսոսկաներ կա վրան, երկու կպցնեք ու գլխարկները դնեք։ Հաջորդ նկարը այս իրը պատկանում է Վիկտորիայի էպոխային, վիկտորյանցկի էպոխային կոպեկներ պահելու դրամապանակ է։ Հաջորդ նկարը սա հատուկ պոստ է բանալիով գիշերային պահակների համար, այսինքն երբ պահակները ման են գալիս, նրանք պետք է մոտենան ամեն անգամ, երբ ափխոդ են անում, այսպես ասած, եւ պետք է մոտենան այս պոստին, իրանց մոտից բանալին դնեն մեջը, եւ այդտեղ այդ ժամանակ գրանցվում է սարքի վրա, այս սարքի վրա ժամը, եւ դրանով ստուգում են արդյոք պահակները իրոք այդ ափխոդը արել են այդ ժամին, այդ մասում եղել են, այդ դրա համար։ Հաջորդ նկարը ուրեմն սա 18-րդ դարին պատկանող կոճակներ պատրաստելու սարքի մի մասն է ընդամենը։ Այսինքն այս սարքի օգնությամբ մի մասն է պատրաստում են կոճակներ, ես ենթադրում եմ, որ լիցիո էին անում, այսինքն լցնում են, ասենք, հալած պլաստմասան, ոնց որ ֆորմա է, տեսեք, տարբեր չափերի կոճակներ, բայց դա իմ անձնական արդեն ենթադրությունն է, վստահ չեմ։ Հաջորդ նկարը սա հատկապես կհետաքրքրի մարդկանց, ովքեր սիրում են թխվածքներ թխել, սա թխվածքների ֆորմա է, բայց ինչու է մեջտեղը անցք, նախատեսված է նրա համար, որ մեջտեղը թխվածքի լինի մեկ այլ գույնի, իսկ մնացած մասը թխվածքի լինի այլ գույնի։ Գնում ենք առաջ։ Որ անկեղծ ասեմ, ես ինքս նկարին նայելուց առաջ անգամ ինձ թվաց, որ սա բժշկական լանցետ է, բայց չէ, էլի կապ ունի բժշկության հետ, սա գթալ է հատուկ չափելու համար, որով այն ժամանակ նախկինում չափել են հեղուկ դեղորայքը։ Շարունակում ենք։ Այս սարքը կարաքի դանակ է եւ այն հնարավորություն է տալիս այսենց զսպանակաձև գեղեցիկ կտրել կարաքը։ Հաջորդը
այս սարքը, այսպես ասած, զուբաչիստկաների, ատամի փայտիկների դազատրը։ Այսինքն որ հիմա էլ կան սրանցից, Լևին տեսել է խանութներում, վաճառում են չինական, սենց կա ինչ որ պինգվինով, հա, սենց է սամ այդ կտուցով իր խփում է այդ զուբաչիստկան դուրս է գալիս, մի խոսքով դազատրը, ու եթե նկատում եք, այն ժամանակ ամեն ինչ, եթե նկատել եք, ավելի ծանրի սենց մատերիալները, բան որից պատրաստում են, ավելի ոնց որ սենց ծանր ու խոշոր էին, հիմա ոնց որ ավելի թեթևացել է այդ ամենը, Չինաստանի շնորհիվ, հաջորդը։ Այս սարքը ինձ կոնկրետ հիշեցրեց միջնադարյան Եվրոպայի այն տանջանքի սարքերը, նույնիսկ գիտեք չէ, թանգարան էլ կա, այ չգիտեմ որ եվրոպական երկրում է, իսկ հիմա մեկում չի լինի, թանգարան կա այդ տանջանքի գործիքների համար, թե այն ժամանակ ոնց են մարդկանց տանջել, այ միջել ովքեր ուզում են տրամադրություն բարձրացնեն կարան այդ վիդեոն նայեն, որ տեսնեն այն ժամանակ ինչ ա եղել, հիմա հաստատ կզգան, որ պետք է ուրախ լինել։ Այս սարքը ընդամենը նախատեսված է ձկան թեփուկները մաքրելու համար։ Շարունակում ենք։ Այս սարքը նախատեսված է մեծ դույլերի, ներքի դույլերի կափարիչները փակելու համար, այսինքն ժողովրդական լեզվով ասած զակատ անելու համար։ Հաջորդը։ Շատ հետաքրքիր սարք, շատ, ուրեմն այս սարքը ինչի համար է նախատեսված, նախատեսված է եգիպտացորենի այդ հատիկները մաքրելու համար, այսպես ասած պաչատեկից այդ կուկուրուզի մաքրելու համար։ Շարունակում ենք։ Հիմա ես պատկերացնում եմ, ինչքան սենց մարդիկ սենց երևակայությունն է, ես ինչ սենց բարդ բաներ եք մտածել, սենց բաներ եք այ, բայց իրականում ամեն ինչ այնքան պարզ է, որ ասպա ամեն ինչ պարզության մեջ է, չէ՞, սա ընդամենը սարք է, որի մեջ դնում են ծաղիկներով այդ հողով գարշոկներ, մեզ մնում է ընդամենը 4 նկար, հուսամ հետաքրքիր է անցնում վիդեոն և մենք շարունակում ենք, հասանք 17-րդ նկարին։ Այս նկարը, նկարի վրա պատկերվածը հնդկացիների մարտական գավազանն է, այսինքն դուբինկա, ժողովրդական լեզվով ասած։ Մյուս նկարը, ուրեմն սկզբում, որ այս նկարը տեսա, ինձ թվաց, որ այդ մասը, անցքը կոտրված է, բայց հետո ավելի ուշադիր նայեցի, զգացի, որ եզերը հարթ են, այսինքն հատուկ արված է անցքը, իհարկե հիշացնում է մոխրաման, բայց մոխրաման չի, իրականում ասեղների աման է։ Նախավերջի նկարը, որ անկեղծ ասեմ, սա ավելի միակ նկարն է, որ նույնիսկ իմաստը կարդալուց հետո ես չկարողացա պատկերացնել, դա ոնց պետք է լինի, սա Մոխրամանի ածեկ է, վայր նախատեսված Մոխրաման, որտեղ, բայց ինչպես են այդ Մոխրամանը ամրացնում, ինչպես են դնում, ես ճիշտ ասած չեմ պատկերացնում, թե ինչու մեկը պատկերացնում եք ծանոթ է, գրեք, խնդրում եմ մեկնաբանություններում։ Ձեր ուշադրության ներկայացնում վերջին նկարը։ Ուրեմն, վերջին նկարում պատկերված են լասմասե լուցկիներ, որոնք համարվում են բարային խաղ, այսինքն որոնք խաղում են բարերում, Դանիայում, և Դանիերեն նրան անվանում են կլումզե, եթե ճիշտ կարդացի, դա նման է գուշակիր, որքան լուցկի ունեմ խաղին, և սա հիմնական կազմակերպվում է բարերում, և նա ուղղակի գուշակում լուցկիների քանակը, պարտվում է և ամբողջ այդ կամպանիայի համար ընկերների պատվիրում է խմիչք և վճարում է այդ խմիչքի համար։ Հուսամ տեսանյութը ձեզ դուր եկավ, եթե հավանեցի գրեք մեկնաբանություններում, ես կշարունակեմ,
բաժանորդագրվեք մեր ալիքին, դրեք լայք, եթե հավանել եք տեսա հոլովակը, չեմ անդատասում տեսանյութը, դրեք դիսլայք, եթե չեք հավանել, և կհանդիպենք հաջորդ վիդյոներում, մնացեք բարով, հաջողություն։